Երրորդ հանրապետության պատմության մեջ մամուլը երբեք ավելի ազատ չի եղել, քան այսօր։ Մեդիափորձագետ Աղասի Ենոքյանը այլ բան է տեսնում, ավելի կոնկրետ ճնշումներ լրատվամիջոցների վրա։ Ասում է, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողով ավելի հաճախ է սկսել տուգանել հեռուստաընկերություններին։ Եթե կա քաղաքական որոշում, քաղաքական կամք, ուրեմն հեռուստաընկերություններին տուգանելու, ապա կգտնեն այդ սողանքները։ Իսկ նման, ուրեմն, ընդգրկում, նման չափով խառնվել հեռուստաընկերությունների գործունեությունը, ես չեմ հիշում արդեն մոտ 15 տարուց ավել։ Համաձայն է, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովն ունի պատժամիջոցներ կիրառելու իրավունք, բայց արդյոք այդ իրավունքը չի չարաշահում։ Պարզ ասած, նպատակ կա խանգարել հեռուստաընկերությունների գործունեությանը և օրենքով սահմանված ուրեմն հնարավորություններով հասնել ընդհուպ մինչև նրանց գործունեության կասեցմանը։ Հեռուստատեսության ու ռադիոյի մասին նոր օրենքի նախագծում ևս փորձագետը վտանգներ է տեսնում։ Համոզված է, ամենամեծ վտանգը տարբեր ուղղվածության 5 հանրային հեռուստալիք ստեղծելու գաղափարն է։ Սա զարմանալի է, որովհետև եթե աշխարհում միտումը գնում է ավելի մասնավոր հեռուստաընկերությունների, մասնավոր բիզնեսի և ընդհանրապես ուրեմն մասնավոր լրատվամիջոցների զարգացմանը, այս նորով ուրեմն հնարավորությունը ստեղծվում և շեշտադրվում է հանրային կամ տվյալ դեպքում ավելի ճիշտ կլինի ասել պետական հեռուստաընկերության վրա, որը որ ինչպես մենք տեսնում ենք, միշտ եղել է ուրեմն իշխող ռեժիմի քարոշչա մեքենա։ Աղասի Ենոքյանի պնդմամբ, ինչպես հասարակությանը, այնպես էլ լրատվամիջոցներին բաժանել են սևերի ու սպիտակների։ Լրագրողները պետք է ջանք չխնայեն և միասնաբար փորձեն ազատվել լրատվամիջոցները գունավորելու գորշ երևույթից։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։